Եթերում կանաչ լուրերն են։ Այսօր աշխարհի շուրջ 30 երկրներ ջրի սակավության խնդիր ունեն եւ ավելի քան 1 միլիարդ մարդ մաքուր ջրի կարիք ունի։ Գիտնականները կանխատեսում են, որ 2025 թվականին աշխարհի բնակչության 2/3-ը կունենա ջրի սակավության լուրջ խնդիր։ Սակայն այսօր Սեւանա լճի ջուրը մաքուր չէ, դրան խոչընդոտում են մի շարք հանգամանքներ, մասնավորապես Սեւանի ավազանում հանքարդյունաբերական գործունեության ծավալումը։ Այդպիսի գործունեության վառ օրինակ է Սոթք համայնքում կառուցվող մանրացնող տեսակավորող սարքավորումը, որը պատկանում է Geopromining Gold ընկերությանը։ Սոթքում անց էին կացվել հանրային քննարկումներ, որոնց մասնակիցները եկան եզրակացության, որ Geopromining Gold-ը կառուցում է իսկական հարստացման ֆաբրիկա, մանրացնող սարքի անվան տակ, ինչը խախտում է Սեւանա լճի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածը, որը արգելում է վերամշակման գործունեություն Սեւանի ջրահավաք ավազանում։ Հողերի վարձակալության համար Geopromining Gold ընկերությունը տարեկան 66 միլիոն դրամ է պատրաստում վճարել Սոթք համայնքին։ Ընկերության հետ պայմանագիրը ստորագրվեց հոկտեմբերի 4-ին։ Այս գումարը մի քանի անգամ ավելի շատ է, քան մենք ստանում էինք նախկինում, Էկոլուրի հետ հարցազրույցում ասաց Սոթքի գյուղապետ Կոլիկ Շահսուվարյանը։ Նա նշեց, որ վարձակալության վճարները ավելացել են կառավարության նոր որոշման համաձայն։ Ի դեպ, Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը 2009 թվականի աշնանը քաղաքական կամք դրսևորեց եւ հանդես եկավ Geopromining Gold ընկերության արտադրությունը Սոթք տեղափոխելու նախագծի դեմ։ Այդ մասին հրապարակավ հայտարարեց Հայաստանի նախագահային առընթեր Սեւանա լճի հիմնահարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Մովսիսյանը եւ բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը։ Այս ժամի համար այսքանը, մենք կհետևենք այս խնդրի զարգացմանը, իսկ դուք մնացեք մեզ հետ։